Zis bale cam ner, եթերում նորից ղդիկ շոուն է, այսօրվա թեման կարկազող թելոշ մի խոսքով գնացինք առաջ. Դենու ասում եմ հավի տարած ժարի բուդլներ հաց կան իր պանաչիով ուտենք. Ասում եմ հավի տարած ժարի բուդլներ հաց կան իր պանաչիով ուտենք. Մոտը տան հասանելի կոխեց բենու. Ժաբանորդը բաժանակավորապես հասանելի է, փորձում ենք խնդրել մի փոքր ուշ. Արա բենո, բատեսար են լուսաբաց կիսամութներով ու մեզ ոկով պեշոք էին բաժնում. Արա պիշեսկի ոնց է ստենց խոսում. Ասումա, YouTube-ի թարսեր են տարբերակը գիտես բենո? Չէ, որն է? Ու բյութ, ապե. Եթում եմ կոֆե դնեմ, ապե կեզ քաղցր դնեմ դարը ջան, կեզ դարը դնեմ քաղցր ջան։ Մի խոսքով, գնացինք առաջ։ Հալա մեկը ովշը մաշն են գալի սիրուսը շոշի մեջ տեղը կայնումա, ովշը միշնումա, մեջ ես մտնումա հացի խանութ, ասմա բ ասմա բուխանք, ասմա չէ, բ ասմա բուլկի, ասմա չէ, բ ասմա բայինք, բրթենք մատնումա մաշնը։ Ովշը մերկու կակազող ընգերկ է ռազ են գալի իրար է, որ մտնում է խանութ սիգարետ առնեն։ Ով ուշ կարծավ բացատրի ինչ սիգարետ է ուզում, կրվում է ոպշը մը պիվայ առնում։ Սին հարչկը ոպշը մտնում են, ես մի ինգերը ժամը պահում ես առաջինը մտնում է ոպշը վազելով խանութ, սմա մի հա հա չի չի բխտուր։ Ոպշը հետ է գալիս տենումը չի բուխը ձերն է ոպշը, ես մյուսը մտնում է, ասմա մի հա վինը սսը թոնտուր։ Աշխատողն ասում է կապուտ թե սերն, ասում է ոչ խար պիվատու կկրվամ։ Արա ոպշը մի խումբ սփյուռքը այր գալիս են Հայաստան, ոպշը ուզում են գնան մատենադարանը տենան, դե ճամփեն չգինեն էլի։ Մեկին պատահած մարդ ու կանգնացնեն, ոպշը հարցնեն էլի այդ ճամփեն մատենադարան գնալու։ Մեկին կայնստում են, ասեք ակազով արվում։ Կայնստում ասում է փարեպ ձեզի, մատենադարանին ճանապարհը չեք սե, որ խնդրեմ, սֆրում ասում է ուրեմն մն, սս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 
ես, ծծախ, հետո թեքմես, բոբշումը սենց մերնելով մի ձև պարգմում է տեղը նկարագրումը, սրանք ասում ենք, բաբամ, շնորհակալություն, շատ աղվոր բացատրեցին, շնորհակալություն, ասում եմ, մոտ 3 միլիոն բարեկամ ես, ինձ հպարտության պատասխանում այս փյուրքը այս ուծան։ Ես կնիտ ասմա, չէ, կյանք, իմը կարիշովա։ Հաբասմ էտ, ին թվերին ոպշում են, որ մոմի լույսի տակ են նստում, էլ ետ նույն մարդու կնիկը նստած են էլի, պտի մոմը հանգցնեն, որ է թանքնեն, արը ոնց ուզում են հանգցնեն, ես մոմը չեն կարում հանգցնեն, ես մարդը պչում է օդը վերևայթում կրակը չի հանգում, ես կնիկն է պչում օդը ներքևայթում կրակը չի հանգում, որոշում են էթան հարևանի խաբարան է, որ հարևանը գա կրակը հանգցեն, եթում հարևանի խաբար են անում, հարևանը գալի նայում ասում է ինչ այլ է, ես մարդն ասում է, ապեր այս մոմը չեն կարում հանգցնեն, մատ հանգցրա, մեկը սիրուն մատերը թքոտումը կրակը հանգցնում էթումը։ Հալա բենո տողշնի ասա, որ մերնելուց խնդացին կեսոր է։ Մի խոսքով ես կանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք։ Հաջողություն, մինչ վաղը։